ստանալու, հավաստիացնում եմ ձեզ, որ բավականաչափ մեծ գումարներ վերադարձվելու են Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, և ինչպես մշտապես նշվում է մեր վարչապետի ելույթներում, Հայաստանից գողացված ցանկացած կոպեկը վերադարձվելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, և մենք այդ ուղությամբ կատարում ենք մեր աշխատանքները և այս տարվա ընթացքում կտեսնեք արդյունքները, բայց նաև ուզում եմ էլի գաղտնալ ուսում եմ ուզում նի գաղտնալ ուսեք ամենի պանցայք